Վարդավառի տոնին մի շարք մայրուղիներում շարժական արագաչափերի կիրառումն ըստակ Լեսի նախագահ Էդուարդ Հովանիսյանի ոչ թե անվտանգ երթևեկության համար է, այլ հավելյալ տուգանքների։ Նրա համար առնվազն տարօրինակ է, թե եղած արագաչափերին ինչու պետք է գումարվի ևս մեկը նույն գործառույթով։ Էդուարդ Հովանիսյանը ոչ դեմ է, ոչ կողմ այս որոշմանը, քանի որ այնուամենայնիվ սրա նպատակը ավտոճանապարհային պատահարները քչացնել է և վարորդներին զգուշավորություն հաղորդելն է։ Սակայն նրա կարծիքով ավելի լավ կլինի, եթե այդ հատվածներում ավելի մեծ թվով ոստիկանական մեքենաներ բարեկություն իրականացնեն, քան այդքան ծախ սարվի։ Երթևեկությունն առավել խիստ վերահսկվելու է հատկապես Երևան-Սևան ճանապարհին։ Այդ որ իրանք ասում են նպատակը նա է, որ վարդևորի օրը խի մնացած օրերը չեն գնում մեքենաները, նույն քանակությամբ չեն գնում։ Իրավաբան Արմինե Մկրտչյանն այս որոշումը համարում է վարորդների իրավունքների խախտում։ Ըստ նրա, սրա նպատակը մարդկանց մանիպուլացիայի ենթարկելն է, նրանց հանկարծակիի բերելը։ Եթե դու ցանկանում ես կանխել ու կանխարգելել, ինչպես օրենքով է նախատեսված, ուրեմն բարի եղիր կիրառել այն միջոցները, որով քաղաքացին հստակ կհասկանա, որ ճանապարհային ոստիկանությունը ճանապարհի այդ հատվածում ճանապարհային ոստիկանության տարբերանշանով մեքենաներով իրականացնում է հսկողություն։ Էդուարդ Հովանիսյանի կարծիքով այս որոշումը կարող է ազդել նաև վարորդների հոգեբանության վրա, քանի որ նրանց ուշադրությունը կարող է սևեռվել ոչ թե առանց խախտումների վարելու, այլ շարժական արագաչափերը հայտնաբերելու և դրանցից զգուշանալու վրա։ Մարդուի Գուլովա, Շոթ Սարգսյան, այսօր։